Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը։ Նոյեմբերի 26-ին Սոչիում տեղի կունենա Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանդիպումը։ Այս և այլ թեմաների շուրջ կզրուցենք պատմական գիտությունների թեկնածու դոցենտ Համո Սուքիասյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սուքիասյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ինչ սպասենք այս հանդիպումից։ Ես տպավորություն ունեմ, որ դա հերթական հանդիպում պիտի լինի, որ մանավանդ այս տարվա հունվարյան հանդիպման կարող ենք ասել շարունակությունը կհանդիսանա, և բացառված չէ, որ նմանատիպ մի հայտարարության մի տեքստ էլ ստորագրվի, բայց կարծում դեռ շատ ավելի շուտ է խոսել վերջնական պայմանագրերի համաձայնագրերի մասին, բայց տպավորությունս նաև այն է, որ ամեն ինչ նաև դրան է տանում։ Հետաքրքիր է, որ մինչ այդ նախորդին հայտնի դարձավ, որ դեկտեմբերի 15-ին Բրյուսելում Արևելյան գործընկերության գագաթնաժողովի շրջանակներում տեղի ունենալու Նիկոլ Փաշինյանի և Իլհամ Ալիևի հանդիպումը, իսկ մինչ այդ Լավրովը հայտարարել էր, որ հանդիպումը պետք է կարող է տեղի ունենալ բացառապես կողմերի համաձայնությամբ, և մենք տեսանք, որ սկզբում Ալիևը համաձայնեց գնալ Բրյուսել, դրան հետո հաջորդեց այս նոյեմբերի 26-ի հանդիպումը։ Եվ դա այդպես է, բայց նաև մի հանգամանք էլ հիշենք, որ դեռևս նոյեմբերի առաջին օրերին մամուլում շատ շրջանառվեց այն տարբերակը, որ առաջի տասնօրյակում նման հանդիպում նախատեսվում է։ Այսինքն առաջիկա հանդիպման մասին նաև Ռուսաստանի միջնորդությամբ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների արդեն խոսվել է մի քանի անգամ, և սպասելի, անսպասելի չի գոնե այս հանդիպումը, ուղղակի ժամկետների խնդիր է։ Եվ ինչպես դուք էլ շեշտեցիք, Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարն էլ շեշտում էր այդ հանդիպման մոտալուտ լինելը, ուղղակի իրենք օր չէին ֆիքսում։ Իսկ Բրյուսելը ինչ կտա Հայաստանին, այստեղ փորձագետները տարբեր տեսակետներ են հայտնում, մի մասը գտնում է, որ հակառակը Բրյուսելյան այս առաջին եվրոպական այցը պատերազմից հետո որոշակիորեն կլեգիտիմացնի Ալիևի ողջ այս պատերազմական հանցագործությունները, և դա բխում է բացառապես Ադրբեջանի շահերից։ Ես չէի ասի, որ կոնկրետ մեկի շահերից է բխում, բայց նաև տպավորություն ունեմ, որ ցանկացած նման հանդիպում և քննարկումներ գուցե նաև պետք են տարբեր հարթակներում, որովհետև դրանք կարող են նաև մի օր հանգեցնել Լեռնային Ղարաբաղի խնդրի շուրջ արդեն դիվանագիտական բանակցությունների վերսկսմանը, այս դեպքում Մինսկի խմբի շրջանակներում կամ թեկուս այլ ձևաչափերով, որտեվ խնդիրը որպես այդպիսին, ինչքան էլ ադրբեջանական կողմը հայտարարի, որ ինքը ավարտված է, ինչպես Ալիևն է հաճախակի շեշտում, Ղարաբաղի խնդիրը ինքը լուծել է ռազմական ճանապարհով, բայց խնդիր որպես այդպիսին բոլորն էլ ընդունում են, բացի գուցե Ադրբեջանից և Թուրքիայից, որ այդ նման խնդիր գոյություն ունի, և դրա շուրջ բանակցություններ որպես այդպիսին պիտի շարունակվեն։ Իսկ ներկայիս ստեղծված իրավիճակում մենք տեսնում ենք, որ սրվել է իրավիճակը Սյունիքում, ինչ խնդիր է դնում սրանով Ադրբեջանը և Թուրքիան և նաև Ռուսաստանի մասնակցությունը, որոշակեորեն միտք էր հնչում, որ Ռուսաստանի մոտ, այսպես ասած, խառն է Սյունիքյան այս էսկալացիա։ Ես չէի ասի, որ գուց մատը խառն է կամ մատը խառը չէ, բայց այն, որ Ադրբեջան և Թուրքիայի ցանկությունները շատ բացահայտ են և իրենք ուղղակի դա հայտարում են, իրենց պատկերացրած Սանգեզուրյան միջանցքն են իրենք ուզում։ Եվ այս տարբերակին գնալու քայլեր են անում, սա մեկ պատճառ կարող ենք դիտարկել, մյուսը, որ առաջիկա հանդիպումների բանակցությունների ժամանակ նաև սահմանազատման և սահմանագծման աշխատանքներից առաջ իրենք գուցե փորձում են իրենց դիրքերը ավելի ամրապնդեն։ Ես նաև այս տարբերակի վրա եմ կարծում, որ միայն ամբողջը չբացատրենք, այսպես ասենք, միջանցք ստեղծելու ձգտմամբ իրենց։ Իսկ ինչպիսի Այսինքն կարող է նաև սա մարտավարական քայլեր լինեն, գոնե դա իմ տպավորությունն է, մանավանդ եթե հաշվի առնենք անցյալը, նաև ինչ ասեմ, երկու ժողովուրդների խորթային տարիների հարաբերությունները կամ Հայաստանի առաջին հանրապետությունների 1918-20 թվականների հարաբերությունները, այն ժամանակ էլ գրեթե նույն այսօրվա վիճակներ, էլի շփման գիծեր, չկար վերջնական սահմաններ, և կողմերը անընդհատ ձգտում էին հնարավորինս ընդարձակել իրենց տարածքները, մանավանդ որ վստահեին, որ մոտալուտ բանակցությունների ժամանակ առավել հավանական է այն տարբերակը, որ
կողմերի համար սահմանաբաժանման հիմք կարող է դառնալ այդ պահին գոյություն ունեցող շփման գիծը։ Բայց մենք տեսանք, որ վերջին այս պայմանագրի համաձայն, որտեղ զինվորները կանգնում են այնտեղ, որտեղ կանգնած են, խախտվել է Ադրբեջանը, բազմիցս խախտել է այդ կետը եւ առաջ է եկել եւ այո, հրադադար։ Մենք սկսում ենք այս սահմանազատում ու մնացած գործընթացները բոլորովին խախտված պայմաններով։ Որպես այդպեսին սահմանների երկու կողմից էլ է տասը խախտվել է 90-ականների սկզբից էլ հիմա նույն Տավուշի հատվածում ճիշտ է մենք ունենք շատ թե քիչ կայուն շփման գիծ բայց այդտեղ էլ եթե վերցնենք խորթային վերջի տարիների իրավիճակը այլ երկու երկրները եւ Հայաստան եւ Ադրբեջանը որոշ միմյանց տարածքներ են նաեւ մտել նույն Տավուշի մարզից բազմաթիվ հողաշերտեր այսօր ադրբեջանական զինուժի գերիշխանության ներքո են։ Այսինքն այդ նման խախտումները մենք 90-ականների սկզբից ենք տեսնում եւ հիմա էլ այս հրադադարից անցյալ տարվա հրադադարից հետո էլ դա շարունակվում է։ Եվ իմ ասածը դրա հետ բնականաբար որևէ կերպ չի հակադրվում, այլ ընդհակառակը։ Գուցե նաեւ հաստատումը այն փաստը, որ երբ որ չկան վերջնականապես կողմերի կողմից միջև ճանաչված սահմաններ, հավանականությունը շատ մեծ է, որ այդ սողացող պատերազմը կշարունակվի։ Իսկ այս դեմարկացիա, դելիմիտացիան, որ ինչպես տեսնում ենք Ռուսաստանը առաջարկել է Հայաստանին երրակողմ ձևաչափով, առանց նաև այլ Մինսկի խմբի համանախագահների մնացած ներկայության, որքանով կկանգնեցնի ձեզ այդ սողացող պատերազմը, որովհետև այստեղ ևս տեսակ է հակառակ, որ ընդհակառակը դա էլ ավելի կսրի, որտեղ Ռուսաստանին ձեռնտու չէ, որ այս ամենը խաղաղ ավարտվի դեմարկացիայով կամ դելիմիտացիայով, այլ ընդհակառակ այն նորանոր առիթներ է ստեղծելու էսկալացիաներին։ Ես մի բան կարող եմ ասել իբրև պատմաբան եւ իբրև անցյալի իրողությունների հետազոտող պատմության ընթացքում հիմնականում ավելի շատ խաղաղության կամ պայմանագրերի համաձայնագրերի կողմնակից են եղել այն պետությունները, գուցե դաժան բան եմ ասում, ովքեր ռազմիդաշտում անհաջողություն են կրել, թեկուզ ժամանակավոր անհաջողություն, իրենք են առաջերթին կարիք ունեցել եղածը ֆիքսել և առժամանակ շունչ քաշել։ Ադրբեջանը դա չարեց։ Պարտված լինելով հանդերձ նա որևէ կերպ մեջքի վրա չանգավ եւ ոչինչ չստորագրեց։ Դա լրիվ այլ հարց է։ Դա այդ բացառություններից են Ադրբեջանի պարագան, որը օրինաչափության գոյությունն է գուցե նաեւ ապացուցում, ինչպես տարբեր դեպքերում կարող է լինել։ Եվ պարտություն մաս ճիշտ է ինքը կորուստներ են ունեցել ինչպես նաև այսօր մենք, բայց այսօր Հայաստան դեպքում էլ միանշանակ պարտություն բառը կապիտուլյացիա բառեր օգտագործելուն ես այդքան էլ համաձայն չեմ։ Ես համարում եմ սա ուղղակի դա անհաջողություն է, հա, ռազմի կոնկրետ տեղամասերում, այսինքն անհաջողություն ես կրել, զորքիդ հետ ես քաշել, համաձայնվել ես մի կարգավիճակի վրա, որը հա մեկնակետային գրեթե նույն կարգավիճակ գուցե մի փոքր ավելի վատ, քան սրանից 3 տասնամյակ առաջ էր, երբ որ խնդիրը ծագեց, այսինքն կոնֆլիկտը հարայնացավ, դարձավ այն միջազգային ակտուալ հարցերից մեկը, որին այսպես որպես այդպեսին աշխարհը նաև մենք էլ ընկալում ենք, բայց նաև պիտի հաշվի առնենք, որ այս պահին գուցե նաև Հայաստանին, սա իմ անհատական կարծիքն է, բնականաբար ես չեմ կարծում, որ որ մեկ կամ պիտի համաձայն լինի կամ չէ, ուղղակի ես բարձրաձայն գուցե մտորում եմ, այն է, որ ինչ որ ժամանակ կամ դաթար է պետք հայկական կողմի համար, որ ուժերը հավաքի, հասկանա ինքը ինչ ունի, ինչ խնդիրների վրա, ինչ խնդիրներ ունի, դրանք ինչպես է լուծում եւ ինչպես է առաջ գնում։ Այսինքն ըստ ձեզ այս դեմարկացիան, դելիմիտացիան երկկողմ ձևաչափով այս պահին բխում է Հայաստանի շահերից, որ թույլ կտա որոշակյորեն ժամանակ դաթար վերցնել ոտքի կանգնելու համար։ Ես այդպեսի տպավորություն ունեմ։ Գուցե եւ ես չեմ ասում 100% ճշմարիտ եմ, բայց իմ անհատական մտածումը նաև հաշվի առնելով ոչ միայն Հայաստանի պատմությանից եկած, կանև համաշխարհային պատմությունից եկած փորձը։ Բայց այստեղ նաև խնդիրներ կան, որովհետև հայտնի չէ, թե որ քարտեզներով է լինելու։ Միևնույն ժամանակ Մոսկվան հայտարարում է, որ սկսելու է զրոյական կետից, որն է այդ զրոյական կետը։ Մենք գիտենք, որ Ադրբեջանը եւս նախապայման է դնում, որ դեմարկացիա, դելիմիտացիա նաև Արցախի կարգավիճակով, այսպես ասած, փակված թեմայով։ Ինչպես է դա լուծվելու։ Դե խնդիրները նրա համար են, որ պիտի դրանք լուծումներ գտնեն։ Ինչ վերաբերում է քարտեզներին, գոնե վերջին 2-3 շաբաթների հայտարարությունների, եթե հետևում ենք, հատկապես Հայաստանի եւ Ռուսաստանի ղեկավարների եւ Հայաստանի իշխանության
տարբեր ներկայացուցիչների հայտարարություններին հատկապես տպարություն կա, իրենք անընդհատ շեշտում են 1920-ականների քարտեզներ, ուղղակի որևէ քարտեզ չմատնանշելով եւ նաեւ չհանրայնացնելով, թե խոսքը որ ժամանակահատվածի իրավիճակի մասին է։ Այստեղ նաեւ մենք կարող ենք հաշվի առնել նաեւ Ռուսաստանի Դաշնության նախագահային հայտարարությունը, որ ինչպես ինքա բնորոշեց Վալդայի ակումբում իր ելույթի ժամանակ, ասեց, մենք պատրաստ ենք օժանդակել կողմերին, որպեսզի սահմանային հարցերը լուծվեն, եւ ընդգծեց, որ քարտեզները խորթային տարիների պահվում են Ռուսաստանի Դաշնության իրենց գլխավոր շտաբում, եւ ըստ իր բնորոշմամբ այլ երկրները կասես այստեղ անելիք չունեն։ Այստեղ եւ ձեր ներկայացրած Մինսկի խմբի մյուս համանախագահների նկատի ուներ եւ բնականաբար Թուրքիան եւ նաեւ Իրանը։ Տեսեք, բայց նույն Մինսկի խումբը հայտարարում է, որ դեմարկացիա եւ դելիմիտացիա չի կարող լինել զենքի ուժի սպառնալիքի ներքո։ Մի բան, որ այսօր տեղի ունենում Հայաստանում, մեզ զենքի ներքո, սպառնալիքի ներքո, Սյունիքի վրա կախված էսկալացիաների ներքո պարտադրում են գնալ դելիմիտացիայի։ Իսկ Ռուսաստանը ասում է, օքեյ, խնդիր չկա, դա պարզապես սահմանային բախումներ են։ Բայց եթե մենք նայում ենք, խնդիրը կարող ենք նայել մի քանի տեսանկյունից, կարող ենք նայել ինչպես ենք մենք ընկալում, մյուս տեղ ինչպես է Ադրբեջանը ընկալում, ինչպես են դա Ռուսաստանից ընկալում, ինչպես են Բրյուսելից կամ Վաշինգտոնից ընկալում, կամ Թեհրանից կամ Անկարայից, այսինքն այդ ընկալումները տարբեր են։ Եթե նայենք մեծ խաղացողների տեսակետից, իրենց համար սրանք մի քանի մետր այս կողմ այն կողմը երկրորդական խնդիր է, դա մեր համար է, որ օդ ու ջրի պես անհրաժեշտ են այդ փոքրիկ նույնիսկ տարածքները, ամեն փոքր բարձուն, քար ու թուփ, որտեղ դա ոչ միայն մեր հայրենիքն է, մեր մի մասնիկն է իբրև պետություն, այլև նաև ունեն շատ նաև ռազմավարական նշանակություն, իսկ հեռվից այլ կերպ են խնդիրները դիտվում, այդպես եղել ամբողջ պատմության ընթացքում։ Դեռ այսօրվա նաև այսպես ասենք վտանգավոր, ինչպես մեր աշխատանքներից մեկում մեր նման բնորոշում տվեցինք, Հայաստանի հարամար ոչ նպաստավոր աշխարհագրական միջավայր ստեղծած վարչա տարածքային այդ փոփոխությունները, սահմանագծումները, որ իրականացվել են խորթային տարիներին, նաև դրա արդյունք են, որ հաճախ վերևից կամ հեռվից, այս դեպքում Մոսկվայից, երբեմն նույնիսկ 1920-30-ականների Թբիլիսից, երբ որ նայում էին խնդիրներին, այս հանրապետությունների միջև եղած խնդիրները իրենց համար շատ փոքր էր թվում, եւ իրենք չէին հասկանում, դա ինչի պիտի մի փոքր խնդրի համար, մի փոքրիկ տարածքի 3, 4 կամ 6 քառակուսի կիլոմետրի համար լուրջ հակասությունների գնալ։ Մանավանդ ցանկ պետությունները կայսրությունների համար, դա այո, կայսրությունների տեսակետից, դա մեզ համար է կիլոմետրներ, այո, դրա համար մենք եթե հաշվի ենք առնում, նաև իրենց մեկ մտածելակերպնի մեկնակետը պիտի հասկանանք, եւ նաև գուցե շատերի համար, մեծ խաղացողների համար, իրենք ուզում են, որ տարածաշրջանը հանգիստ լինի, կայուն լինի, կանխատեսելի լինի, եւ նաև եթե մենք ասում ենք, հա, սահմաններ, միջազգայինորեն ճանաչված սահմաններ, դրանք իհարկե, դրանք բոլորն էլ պայմանական ձևակերպումներ են, որևէ միջազգային փաստաթուղի, եթե պետությունների միջև պայմանագրեր չեն, դա չի ֆիքսված, այլ երկու հանրապետություններ, երբ որ գծում են եւ իրենց սահմանը եւ հայտարարում այս թփից այն ծառը եւ այն գետակ, այս երրորդ գետակն է անցնում այս ճանապարհը, դրանից հետո մյուս երկրների համար ընկալելի է, որ սա իր ճանապարհն է, իր սուվերեն տարածքն է, որի վրա ինքն ունի իշխանություն։ Բայց Զանգեզուրը, Զանգեզուրի խնդիրը առավել քան ակտուալ արդիականի Հայաստանի համար, չլինի Զանգեզուր, դա նշանակում է Հայաստանի համար դանդաղ մահ։ Ոչ մեն դանդաղ մաղ, եթե Սյունիքը նաև ուղղակի նաև արագ մաղ, նման հարց քննարկելը չգիտեմ, ես հակված չեմ այն տեսակետից եւ այդ տեսակետի կրողներից չեմ, որ Զանգեզուրը այսպես ասենք արդեն գնաց եւ այլն, չէ, այդպես չէ, ուղղակի մեր խնդիրն է ցանկացած տարածքերում որքանով Ռուսաստան ենք, նույն Ռուսաստանը ասացիք, որ իմպերիաների համար դա 0.5 սանտիմետր են կոմ, 6 կիլոմետր են սկոմ եւ նույնն է, որքանով է գիտակցում, որ եթե Սյունիքի միջանցքը տրվելով Ադրբեջանի եւ Թուրքիայի պահանջներին բացվի, ապա դա նշանակում է Հայաստանի ոչնչացում։ Այստեղ որքանով են համընկնում Հայաստանի
եւ Ռուսաստանի շահերը, Սյունիքի հարցում միջանցքի, ինչպես նաեւ Իրանի շահերը։ Մենք գիտենք, որ Իրանը որոշակիորեն արկախեց Սյունիքի այդ միջանցքի խնդիրը իր հայտարարություններով, զորավարություններով։ Ես տպավորություն ունեմ, որ այս խնդիրներում նաեւ Ռուսաստանի եւ Հայաստանի շահ, եթե ոչ չասենք նույնական է, բայց հիմնական առումով համընկնում է, որովհետեւ Իրանը էլ պետք չէ, որ այստեղ որևէ այլ պետություն, այս դեպքում Թուրքիան, իր դեր ուժեղացնի։ Եվ պատահական չի անցյալ շաբաթվա այդ հայտարարությունները, որ դեռ ռուսական կողմից բարձր մակարդակով, որ ընդգծվեց, որ իրենք կողմնակից են ճանապարհների ապա շրջափակմանը, այսինքն այնպիսի հայտարարություններ արեցին, նմանատիպ հայտարարություններ մենք կարող ենք լսել նաև Հայաստանի բարձրագույն իշխանության ներկայացուցիչներից, այսինքն այս դեպքում նաև իմ տպավորությունն նաև այն է, որ Ռուսաստանի որպես այդպիսին ձեռնտու չէ այսպես կոչված ինչ-որ միջանցքներ, իր համար ավելի նպաստավոր պետք է լինի ուղղակի ճանապարհների ապաշարջափակումը։ Որտե՞ղ է ճանապարհները բացվել, միջանցքի իմաստը ո՞րն է։ Եթե ապաշարջափակումը տեղում, այո, եւ այդտեղ ուղղակի երկաթուղին աշխատի, իրենց համար առանցքային նշանակություն ունեցող խնդիրը հենց սա է։ Եվ այն, որ եղած խնդիրը անթեղված պահելը, կարծում եմ այս սա Ռուսաստանի համար ընդունելի չէ։ Եվ այստեղ կարող են հայաստանական կամ հայաստանյան իշխանությունների նաև ընդդիմության եւ ռուսական շահերը հակոտնյա դառնալ։ Իրենք կարծում են, գոնե դա իմ տպավորությունն է, որ պետք է ճանապարհները բացել, սկսի տնտեսությունը աշխատել։ Այս պայն ընթացող արտաքին քաղաքական իրադարձությունները ինչպես է գնահատում եւ առհասարակ որքանով են դրանք բխում կամ չեն բխում Հայաստանի շահերից։ Դուք նկատի ունեք աշխարհակաղակական իմաստով։ Այսինքն, ինչպես բոլոր ժամանակներում է, մեծ պետությունները ունեն իրենց խնդիրները, երբեմն նաև շատ մեծ խնդիրներ։ Եվ այս փոքրերի ամենակարևոր գուցե ձեռքբերումը այն պիտի լինի, որ մեծերի բախումների ժամանակ, այսպես ասենք, ոտնատակ չընկնեն իրենք, գուցե շատ կոպիտ եմ ասում, այսինքն կապ չունի այսօր է, նույն խնդիրը մենք կարող ենք տեսնել 10 տարի առաջ կամ 100 տարի առաջ, եւ 10 տարի կամ 100 տարի հետո նույն սկզբունքները գործելու են։ Բոլոր ժամանակներում էլ մեր տարածաշրջանը մանավանդ շատ ակտիվ տարածաշրջան է։ Ուղղակի վերջի տարիներին մերձավոր արևելքում եղած այդ եռացող կացան տպավորություն կա նաև մանավանդ անցյալ տարվա այդ ծանր իրադարձությունից հետո, ողբերգական ռազմական գործողություններից, պատերազմից հետո, նաև այդ խնդիրների մի զգալի մասը փաստորեն տեղափոխվեց նաև այսօր Կովկասյան տարածաշրջան։ Եվ այստեղ ոչ միայն հատվում են տարածաշրջանի փաստորեն պետությունների 3+3 թե 3+1, այլև աշխարհի մեծ խաղացողների շահերը, այդ թվում նույն Չինաստան կլինի, Հնդկաստան, Միացյալ Նահանգներ առավել եւս։ Բայց այդ առումով մեր բախտը չի բերել, մենք մշտապես հայտնվելու ենք այդ մեծ խաղացողների բախումների թաթերաբեմում, որովհետեւ տարածաշրջանային արդյունք։ Մենք կարող ենք արձանագրել, որ շուրջ 2000-ամյակ մենք այդ վիճակում ենք որպես պետություն եւ որպես ժողովուրդ։ Չասենք մենք իմունիտետ ենք ձեռք բերել, չէ, մի քիչ տխուր կհնչի, որ նման խոսքեր ես ասեմ, բայց նաեւ անցած ժամանակատվացի իրականությունը ցույց է տալիս, երբ որ որպես կողքի աչքով ես նայում, որ այս ժողովուրդը նաև անընդհատ պատրաստ եղել եւ հազվադեպ են եղել երկար տասնամյակներ, երբ որ այս տարածաշրջանում ռազմական գործողություններ չեն եղել։ Մենք կարող ենք հետ գնալով նայել, ինչ ասեմ, 50 տարի առաջ, 100 տարի առաջ, 300 1500 2000 տարի առաջ, այսինքն ինքը խաչմերուկ է որպես այդպիսին։ Եվ այդ դիրքը, որ Հայաստանն ուներ հին ժամանակներից, հա, նաև մինչև մեր օրերը, այժմնակ շատ ավելի կարևոր, որ արևելք արևմուտքին կապող չէ, մենք հաճախ ենք շեշտում պատմաբաններս, այդ ճանապարհների կարևորագույն հատման կետերից մեկում էր գտնվում Հայաստանը, դա նաև մեծ առավելություն էր, նաև ողբերգությունների պատճառ։ Ուղղակի այնպես ստացվեց, որ մեր ժողովուրդը գուցե թե ավելի շատ ողբերգություններ ճաշակեց, քան առավելություններ ստացավ այդ իր աշխարհագրական դիրքի պատճառով։ Իսկ դրանում մենք մեր մեղքի բաժին ունենք, թե ոչ ձեզ, իբրև պատմաբան։ Իմ տպավորությամբ իհարկե ունենք, որովհետև
մեղքը միայն բարդել ցանկացած իրավիճ, ինչպես անհատները, այնպես էլ պետությունները եւ ժողովուրդները, որ ավելի անհատների համախումբ են։ Իրենց այդ պատած խնդիրների մարդիկ սովորեն խնդիրների պատճառը, եւ ինչպես ասում են, մեղքը փնտրել օտարի մեջ, կողքինի մեջ, թեկուս իր հարազատի մեջ, բայց ոչ իր մեջ, որտեղ ավելի դժվար է խոստովանել քո ունեցած խնդիրները։ Այդպես էլ ժողովուրդներն են։ Միայն էքստրեմալ պայմաններում, ոչ ստանդարտ իրավիճակում, ժողովրդի մոտ սկսում է այդ քննարկումը, իսկ գուցե նաև իր մեղքը կա ինչ որ չափով, ինչ որ ուղղվելու իր ինքը տարբերակ ունի, բայց նաև որպես մանավանդ վերջի 100-ամյակի պատմության հետազոտող մի հետաքրքիր բան կարող եմ ասել, գուցե ցավով եմ սարձանագրում, որ նման իրավիճակները, երբ որ ինչ որ պահ անցնում են, նաև մեր ժողովրդին գուցե բնորոշ է այդ հանգստությունը, չասեմ անտարբերությունը, բայց գուցե հանգստությունը, իրենք մոռանում են այդ անցյալը, ու կարծում են, դա երբ որ իրենք մոռանում են, այդ անցյալը երբևէ ներկա չի դառնալու։ Նույն սցենարով 100 տարի անց կրկնվեց։ Նույն սցենարով։ Եվ 100 տարի անց, եւ 150 տարի անց, եթե մենք կարդում ենք, ինչ ասեմ, վերջերս ես ընթերցում եի անվանի գրող Ռաֆու ուղեգրությունները, որ 1870-ականների ճամփորդական հուշերն էին դեպի Վայոց, այսօրվա Վայոց ձորի մարզի տարածք, նաև Նախիջևան, եւ նկարագրում է գյուղերում տիրող իրավիճակը, բնակության մտածելակերպը, ես տպավորություն եմ, որ դա այսօր է գրված, այսօրվա համար են այդ խոսքերն ասված։ Կամ մի հետաքրքիր օրինակ բերեմ, այս անցյալ տարվա ողբերգական պատերազմից հետո կրկին առիթ ունեցած Ստեփան Զորյանի մի ոչ շատ հայտնի ստեղծագործություն, որ կոչվում է Կորած երկիրը, կա ընթերցել, եւ զարմանքով հայտնաբերեցի, որ Զորյանը, երբ որ սա գրում էր 1920 թվականի հուլիսին, տեսեք, ոչ թե 20 թվականի թուրք-հայկական էլի ողբերգական պատերազմի ժամանակ, դրան ավարտից հետո, այլ դեռևս հուլիսին, տպավորություն կա, որ դա այսօր է ասվել։ Եվ այն հատկությունները, որ վերագրում էր ժողովրդին, դա նաև այսօր ենք այդ բացասական կողմերը մենք տեսնում։ Եղած խնդիրներից դասեր չքաղելը, չմտածելը, կուրորեն տրվելը, ոգևորվելը, հետո հուսակոտոր լինելը։ Մենք այսինքն էմոցիոնալ հասարակություն ենք, էմոցիոնալ ազգ ենք, ժողովուրդ հասարակություն։ Գուցե պատճառը նաև որ նաև համատաբար նաև 5 ժողովուրդ ենք, ինչպես մարդիկ են, չէ, երբ որ ծերանում են, նաև մանկական հատկություններ են իրենց մեջ առաջանում, որոշ ինչ որ խնդիրների ժամանակ կամ ինչ որ իրավիճակում, այդպես էլ նաև գուցե մեր ժողովուրդն է, որ եւ մեծահասակին հատուկ հա սառնություն, հանգստություն է, հանգստության է ինքը ձգտում մեկ պարագայում, մեկ այլ պարագայում ինքը ոգևորվում է վերին աստիճանի, չափ ու սահման չճանաչող ինքը ոգևորություն է ունենում, եւ երրորդ պատճառում կարծեք իբրև դեռահաս ինքը հուսահատվում է առաջինիս հանդիպած խոչընդոտից եւ չի փորձում այդ խոչընդոտը հաղթարել եւ լուծել։ Գուցե ես նենց այսպիսի տպավորություններ ունեմ, անկեղծ ասած, երբ որ համատում ենք անցնող հա 100 մանավանդ վերջի 100-ամյակի 100-105 տարիների իրադարձությունները, նկատի ունեմ 1917 թվականի հայտնի Փետրվարյան հեղափոխությունից սկսած մինչև մեր օրերն եկող իրավիճակը, ու տպավորություն կա իսկապես, գրեթե բան չի փոխվել, էլի դասեր չեն քաղել։ Շնորհակալություն պարոն Սուքիասյան հարցազրույցի համար, պատմական էս էքսկուրսի համար։ Շնորհակալություն ձեզ համար, որ տաղավարում զրուցում էինք պատմական գիտությունների տեխնացու դոցենտ Համո Սուքիասյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։